Լոյս Արևելքում միսիոներական միությունը ներկայացնում է Չարլզ Սպերջեն։ Ուրեմն հիմա դատապարտություն չկա Հռոմեացիս 8:1։ Ով իմ անձը, խորհիր սրա շուրջ։ Հավատալով Հիսուսին դու իրապես ազատվել ես մեղավորությունից։ Դու դուրս ես հանվել քո բանտից։ Դու այլևս ստրուկի պես շղթաներով կապված չես։ Հիմա դու արձակվել ես օրենքի գերությունից։ Դու ազատ ես մեղքից եւ կարող ես քայլել ազատության մեջ։ Քո փրկչի արիւնը կատարյալ հատուցում է ապահովել։ Հիմա դու իրավունք ունես մոտենալու քո հոր գահին։ Վրեժխնդրության բոցն այլևս չի վախեցնի քեզ։ Հրեղեն սուրը չի սպառնա։ Արդարությունը չի կարող պատժել անմեղին։ Քո տկարությունները վերացված են։ Մի ժամանակ դու չէիր կարող տեսնել քո հոր երեսը, սակայն հիմա կարող ես։ Մի ժամանակ դու չէիր կարող խոսել նրա հետ, սակայն հիմա կարող ես համարձակ մուտք գործել նրա մոտ։ Մի ժամանակ դժոխքը վախեցնում էր քեզ, սակայն հիմա դու այլևս չես վախենում դրանից։ Ինչ պատիժ կարող է լինել անմեղի համար։ Նա, ով հավատում է, չի դատապարտվի եւ ուրեմն չի կարող պատժվել։ Եւ ավելին, այն բոլոր արտոնությունները, որոնք կկարողանայիր վայելել, եթե չմեղանչեիր, հիմա քոնն են, որովհետեւ դու արդարացված ես։ Այն բոլոր օրհնությունները, որոնք կունենայիր, եթե պահեիր օրենքը, եւ նույնիսկ էլ ավելին, հիմա քոնն են, որովհետեւ Քրիստոսը պահել է այն քեզ համար։ Այն ամբողջ սերն ու ընդունելությունը, որ կատարյալ հնազանդությունը կարող էր ստանալ Աստծուց, հիմա քեզ են պատկանում, որովհետեւ Քրիստոսը կատարյալ հնազանդություն է ցուցաբերել հանուն քեզ եւ իր բոլոր արժանիքները քեզ է վերագրել, որպեսզի դու հարստանաս իր միջոցով, որ քեզ համար աղքատացավ։ Օ, ինչ մեծ է սիրո եւ երախտագիտության քո պարտքը քո փրկչին։ Ով Տեր, երգում եմ միայն այն մասին, որ պարտական եմ քո մեծ շնորհքին։ Արդար դատիցդ ես չեմ վախենում եւ անմնացորդ քեզ եմ ընծայվում։ Իմ անձը երբեք չի լինի նորից Աստծո օրենքի մութ սարսափներում։ Փրկիչ Հիսուսի սուրբ արեամբ քաւիչ, ինձ շնորհված է եւ կյանք, եւ ներում։